Քրեակատարողական հիմնարկներում ազատազրկված ու դատապարտված անձանց 1/3-ը թերի կրթություն ունի։ Վերջերս հարցումների միջոցով բացահայտել են հասարակական կազմակերպությունները։ 300 դատապարտյալ կամ դպրոց չի հաճախել կամ այլ հանրակրթությունից դուրս է մնացել։ Գործող օրենսդրությամբ կրթությունը հանրակրթական կրթությունը ուսուցումը պարտադիր է մինչև անձի 19 տարեկանը լրանալը, բայց մեր դիտարկումները քրեակատարողական հիմնարկներում ցույց տվեցին, որ բազմաթիվ են անձինք, որոնց 19 տարեկանը լրացել է, բայց չունեն հանրակրթություն։ Դատապարտյալների մի մասը դպրոցում չի սովորել, բայց ցանկությունն է մեծ, հարցումներից պարզ է դարձել, որ ավելի քան 6 տասնյակ դատապարտյալ տարական գիտելիքներ ստանալու ցանկություն է հայտնել։ 20-ը սովորելու համար դիմում է ներկայացրել քրեակատարողականներում 2019 թվականից հանրակրթական պետական ծրագիրը իրավական կրթության և վերականգնողական ծրագրերի կենտրոնն է իրականացնում։ Ունեցել ենք շրջանավարտներ 2020-2021 թվականի 3 շրջանավարտ ենք ունեցել, մեկ հոգին ավարտել է 9-րդ դասարանը ստանալով հիմնական կրթության վկայական, երկու հոգի ավարտել են 12-րդ դասարանը ստանալով միջնակարգ կրթության ատեստատ։ Հիմա քրեակատարողական հիմնարկներում ընդհանուր առմամբ 7 աշակերտ ունեն, 6-ը Աբովյան քրեակատարողականում են, եւս 1-ը Նուբարաշենում։ Մենք մինչ այդ կրթությունը իրականացնում ենք խցային պայմաններում, Աբովյանում կամ մյուս հիմնարկներում։ Մենք հիմա ունենք դպրոց Աբովյան քրեակատարողական հիմնարկում, որը զինված է բավականին լավ պարագաներով, դասասենյակներ ունենք, կամ բոլոր դիդակտիկ նյութերը։ Ինչ վերաբերում է Արթիկի քրեակատարողականին, 170 դատապարտյալներից Արթիկի Երեկոյան դպրոցում անցած ուսումնական տարում սովորել է 2 տասնյակ դատապարտյալ, բայց այստեղ էլ լիցենզիայի հետ կապված խնդիրներ կան։ Չունի այն լիցենզիան, այն երկարաժամկետ լիցենզիան, որը տրվում է մնացած հանրակրթական դպրոցներին։ Այսինքն մենք այդ լիցենզիայի հարցը կարգավորում ենք աշակերտների թվականակով ամեն տարի Արթիկ Երեկոյան դպրոցի ղեկավարությունը ներկայացնում է համապատասխան մարմիններին աշակերտների քանակով լիցենզիա ստանալու հայտ է ներկայացնում։ Ըստ փորձագետների լինում են դեպքեր, երբ դատապարտյալները քրեակատարողական հիմնարկում կրթություն են ստանում ազատ արձակվելուց հետո կրկին հանրակրթությունից դուրս մնում։ Ծաբովյանում նման մի խնդրի մասին բարձրացանեցին, որ դուրս էր եկել, էլի դպրոց չէր հաճախել, նորից հետ էր եկել հիմնարկ և նորից ընդգրկել էին հանրակրթական ուսուցման մեջ։ Նման դեպքերում պարտադիր է համայնքների հետևողական աշխատանքը, քանի որ կրթությունը նաև հանցավոր ենթամշակույթից հեռու մնալու երաշխիք է։ Քրիստինե Ոսկանյան, Լուրեր։